ներկայացնում որպես Android developer։ Այսօր կուզենամ խոսամ Google-ի ներկայացրած material design-ի մասին, մասնավորապես օբյեկտները ոնց են շարժվում material design-ում էկրանի վրա։ Կարող եմ միկրոֆոնը մի քիչ բարձրացնենք, եթե live լավ հասկացա։ Այսօր կխոսամ material design-ում motion-ի մասին, ինչպես են օբյեկտները շարժվում էկրանի վրա ընդհանուր առմամբ անիմացիաներից, ինչպիսի timing պետք է դնել անիմացիաների մեջ, ինչպիսի interpolator-ներ օգտագործել անիմացիաների ժամանակ։ Ուրեմն ընթացքում ներկայացնում եմ այն գայդերը, որոնք պահանջում է material design-ը, որպեսզի լինեն, եւ զուգահեռ ներկայացնում եմ Android-ի կոդի մասեր, որոնք մեզ կփորձեն կօգնեն հասնել այդ ռեզուլտատին։ Ուրեմն ինչա մեզ տալիս ներկայացած material motion-ը։ Material motion-ի հիմնական գաղափարը նրանում է կայանում, որպեսզի օբյեկտները էկրանի վրա լինեն գծային, այսինքն՝ մի screen-ից մյուսը անցնելուց օբյեկտ user-ի ուշադրությունը չփախնի մեկ ուրիշտեղ։ Material motion-ը հնարավորություն է տալիս, որպեսզի user-ի ուշադրությունը ֆոկուսանենք ինչ-որ մի բանի վրա։ Անվորում այս անիմացիաների օգնությամբ կարող ենք խուսափել loading-ից, այսինքն մի screen-ից մյուսը գնալուց loading-ը կրճատենք ինչ-որ անիմացիաներով։ Material motion-ը ինքը responsive է, այսինքն ինչ ենք ասում response, ինչ ենք հասկանում responsive ասելով։ Երբ որ user-ը click-ը անում էկրանի վրա ինչ-որ item-ի վրա կամ ունենք list, այդ list-ում ինչ-որ մի բանի վրա, ապա ինքը ստանում է feedback այդ item-ից, իր click-ի feedback-ը, որ confirm-ա եղել։ Ու այդ feedback-ը մենք տեսնում ենք առաջի նկարում, որն պատկերված է card view-ի elevation-ով եւ ripple effect-ով։ Ինչպես նաև material motion-ը ինքը smart է համարվում, smart-ի բոլոր օրինակները այսպես մի slide-ում չկարողացա շարել, ուղղակի այսպես ասեմ, որ ինքը smart է, այսինքն իր յուրաքանչյուր item smart է համարվում, ու երբ որ item-ը scale-ա լինում, մեծանում է, ինչ որ այդպիսի երևույթ է իր այդ տեղի ունենում, ապա իր կողքի item-ները նույնպես տեղաշարժվում են համապատասխան ձևով։ Տվյալ օրինակում, երբ որ մենք սխմում ենք menu-ի վրա, բացվում է մի հատ ուրիշ frame, այդ frame-ը բացվում է ճիշտ տեղից ու ճիշտ ժամանակով, ճիշտ interpolation-ով, բացվում է հենց մեր click-ի տեղից ու աճում է դեպի վերև, կարող է լինել նաև ասենք հակառակը, որը կլիներ սխալ վերևից աճեր դեպի ներքև, այսպես հակառակ օրինակ բերեմ։ Ուրեմն ինչպես ստանանք responsive elements, հենց առաջի օրինակը ոնց որ ծրագրավորման լեզվով ասած parse անենք ու տեսնենք ոնց ենք այդ Android-ում իրականացնում։ Առաջինը որ տեսնենք, մեր մոտ click-ի ժամանակ card view-ում բարձրանում է վերև, այդ ամեն ինչը կատարվում է elevation-ի շնորհիվ։ Elevation-ը նույնստեղ նկարում պարզ երևում է, եթե կողքից նայենք profile-ից, կտեսնենք, որ 6 dp բարձրանում է card view-ն, ու մյուս էֆեկտը այդ ripple effect-ն է, ալիքի էֆեկտը, որ click-ը confirm է եղել։ Հիմա elevation-ի effect ստանալու համար մենք ունենք state list animator, որը օգտագործելը ուղղակի շատ հեշտ է։ Մեր animator-ների պապկայում ապրոյեկտի մեջ սարքում ենք մի հատ selector, որը իրան մեջ ունի երկու հատ item, իսկ ամեն մեկը animation-ը լինում object animator-ով, երկուսն է animation-ն անում transition z-ը, այսինքն բարձրացնում են view-ն click-ի ժամանակ։ Այստեղ դրած է state press true, այսինքն press արած է, ինքը բարձրանում է վերև, ու state press false, երբ որ click-ը արդեն դուրս է գալիս էկրանից, մարդու մատը դուրս է գալի էկրանից, էլ չի հպվում, animation-ով card view-ն իշխում է ներքև։ Duration-ը դրած է 200-100, խի այդ քիչ հետո կխոսամ կոնկրետ duration-ների մասին, թե ինչ արագությամբ է պետք անել անիմացիաները, որպեսզի user-ը չձանձրանա։ Այստեղ մեկ է float type, թե ինչ parameter type ունի։ Մյուսը ripple effect-ն է, ripple effect-ը իրականացնելու համար կարանք սարքենք ripple drawable կոդի մեջ, Java կոդի մեջ, ու այդպես attach անենք մեր view-ին, բայց դա այդքան էլ օպտիմալ տարբերակ չեմ համարում, ավելի հեշտ է ripple effect-ը սարքել XML ֆայլերով, selectable item background կամ background borders ripple տալով մեր item-ին, background-ը այդպես տալով, ինքը միանգամից ripple effect-ը ստանում ենք, կամ եթե ուզում ենք ինչ-որ custom բաներ անել ripple effect-ի մեջ,
մենք կարող ենք մեր XML file-ում drawable-ների մեջ մի հատ ripple attribute-ով file սարքել ու մեջը ինչքան ուզում ենք գույները ամեն ինչը customization-ի անենք։ Ուրեմն խոսեցի state list animator-ից, մեկ է ripple effect-ից, ոնց ենք այդ ամեն ինչը տալիս view-ի մեջ։ Այս ներքևի երկու տողում տեսնում եք, որ foreground-ը դնում ենք ripple, իսկ state list animator-ն է view state տալիս ենք մեր animator-ի path-ը։ Այդպես մենք այս քայլերով, կարճ քայլերով մենք ստանում ենք այն ամբողջ անիմացիան, որը անհրաժեշտ է responsive card item ունենալու համար։ Ուրեմն motion guide-ը, այստեղ մենք տեսնում ենք շատ թույն անիմացիաներ, որ մի տեղից item-ը անհետանում է, հայտնվում է մյուստեղ, փորձենք հասկանալ ինչա պետք այսպիսի անիմացիա ստանալու համար, չէ՞ որ մենակ ripple effect-ով, մեկ է card view elevation-ով չենք կարա այս ամեն ինչը ստանանք։ Ուրեմն առաջինը խոսենք common duration-ի մասին, թե ինչ duration-ով պետք է արվեն մեր անիմացիաները։ Նու Android-ը հիմնականում տենց mobile platform-ի վրա է զարգանում, իսկ mobile-ի համար duration-ները հետևյալն են։ Սովորաբար 300 millisecond ենք դնում, իսկ large complex ավելի մեծ անիմացիաների համար 375-ը ընդունված։ Կամ մի հատ է հետաքրքիր բան, երբ որ view-ն մտնում է էկրանի սահմաններ, այսինքն ներքևից բարձրացավ վերև կամ էկրանի սահմաններից դուս է գալիս, դրա համար ավելի ընդունված է օգտագործել տարբեր երկարությամբ անիմացիաներ։ Երբ որ մտնում է 225 millisecond եւ երբ որ գնում է էկրանից 155 millisecond, եթե փորձենք 400 millisecond-ից ավելի մեծ տևողությամբ անիմացիաներ սարքենք, ինչքան է որ գեղեցիկ լինի մեր անիմացիան ու հպարտանանք մեր անիմացիաներով, մեկը պետք չի ավելի երկար դնել, քան 300 millisecond-ը։ Գիտենք, որ Android-ը tablet-ների վրա էլ, tablet-ների platform-ի վրա էլ աշխատում, wearable-ների վրա էլ, smartwatch-երի վրա։ Ուրեմն ինչքան մեր մոտ էկրանի size-ը մեծ է, այնքան ավելի երկար պետքա տեղաշարժվի view-ն։ Այս duration-ները բոլորը նույն բանի համար չեն։ Tablet-ների համար 30%-ով ավել, իսկ wearable-ների համար 30%-ով պակաս ժամանակ ենք ընտրում, բայց timing-ով եմ եկա չենք հասնի այս ռեզուլտատին, որը ցույց է տվել այս motion guide-ի մեջ, որ թույն անիմացիաներ ունենանք։ Timing-ի հետ հարցերը լուծելուց հետո անցնենք այս կորերին եւ interpolator-ներին, որոնք շատ կարեւոր են անիմացիաները կազմակերպելու մեջ։ Ինքը material design-ի գաղափարախոսությունների մեջ է մտնում, որ հեռախոսի էկրանի վրա գոյություն ունի որոշակի գravitացիա դեպի ներքև ուղղած, եւ երբ որ օբյեկտը շարժվում է էկրանի վրայով, ինքը իրավունք չունի ինչ որ գծային ուղղությամբ վերև բարձրանա կամ գծային ուղղությամբ աջ ու ձախ գնա, ինքը իր վրա պետք է ազդի որոշակի գravitացիա։ Այդ ամեն ինչը ուժերը ոնց որ կարգավորում են կոպիտ ասած interpolator-ներով։ Այստեղ կարմիրով ցույց է տված, որ չի կարելի liner բաներ օգտագործել, իսկ կապուտով մեր մոտ այդ accelerate, decelerate, interpolator-ն է ցույց տված։ Interpolation-ի ժամանակ, երբ որ view-ն արագացնում ենք կամ դանդաղացնում ենք, շատ ավելի բնական է, երբ որ իրան symmetric չենք արագացնում ու դանդաղացնում։ Կարմիրը կտեսնեք, որ ինքը symmetric graphic-ա գծում, իսկ կապուտը արդեն մեծ ավելի արագ արագանում է, հետո գնալով դանդաղանում է։ Հիմա կուզեմ խոսեմ կոնկրետ 4 interpolator-ների մասին, որոնք ամենաշատն են օգտագործում material design-ում ու այն շեշտը դրված է այս interpolator-ների վրա։ Ուրեմն առաջինը դա standard curve-ն է, Android-ում ինքը ներկայացնում է fast haut slow interpolator-ը։ Այս curve-ը երբենք օգտագործում, երբ որ օբյեկտները պետքա շարժվեն էկրանի սահմաններում։ Իրանք դուրս չեն գալիս էկրանից կամ մտնում էկրանի սահմաններում են իրանք տեղաշարժվում։ Հաջորդը liner out slow interpolator-ն է, սա օգտագործվում է, երբ որ օբյեկտը մտնում է էկրանի սահման, կամ նույն ինքը կարա հենց translate-ով չմտնի, կարա fade in fade out լինի, կարա scale լինի, մի խոսքով երբ որ օբյեկտը հայտնվում է էկրանի սահմաններում։ Հաջորդը acceleration curve-ն է, օգտագործում ենք, երբ որ դուրս է գալիս էկրանի սահմանում, ելի fade-ով, scale-ով կամ translate-ով։ Մյուսը sharp curve-ն է, այս մյուս interpolator-ը մենք օգտագործում ենք այն դեպքում, երբ որ view-ն պետք է
մնա ինքը մեր user-ի տեսադաշտում, բայց կարա ժամանակ առ ժամանակ դուրս գա ու մտնի։ Դրա այստեղ accelerate interpolator-ն է օգտագործվում։ Դրա պարզ օրինակն է, ոնց որ ներկայացումա մեր navigation drawable-ը, որը sharp curve-ով մտնում է ներս, իսկ sharp curve-ով դուրս է գալիս, իսկ decelerate-ով մտնում է ներս։ Այստեղ ցույց է տրված, թե ավելի պարզ ոնց պետքա էկրանի ներս մտնեն view-երը, ինչպես պետքա դուրս գան view-ից։ Standard curve-ը այս դեպքում, եթե այս դեպքում օգտագործենք standard curve, քանի որ մեր մոտ view-ն գնում է պայմանական, ու էլ պետքա ոնց որ չվերադառնա, standard curve չենք օգտագործում։ Սրա կոդի մի մասնիկ ցույց տամ, որը արել եմ object animator-ով։ Ուրեմն այստեղ ունեմ show card, մեկ է hide card, երկու հատ մեթոդ իմ activity-ի մեջ։ Show card-ի ժամանակ դնում եմ duration-ը 225, line route slow-ին interpolator-ն եմ օգտագործում, որ մեր մոտ մտնելու decelerate interpolator-ն է։ Ու իրան էկրանի դրսից ներս եմ տանում։ Արդեն հանելուց ես օգտագործում եմ fast out liner-ին interpolator-ը։ Fast out ինքը արդեն բառը հուշում է, որ դուրս է գալիս ինքը էկրանի սահմաններից, ուրեմն պետքա շուտ դուրս գա, որովհետև user-ին արդեն ինքը էլ պետք չի։ Անիմացիայով չարժե user-ի ուշադրությունը դրա համար գրավել։ Ուրեմն relative movement է կա, էսի հենց մտնում է smart gate-ի մեջ, որ ես ասացի, material design-ը smart է, այսինքն relative-ի ժամանակ, երբ որ մի բան շարժվում է, ինքը կարա շարժի նաև ուրիշ օբյեկտի։ Այս դեպքում արդեն մի քիչ փոխվում է, ճիշտ guide-ը նաեւ, որ երկուսն էլ օգտագործենք standard curve, համ մտնելուց, համ դուրս գալուց, արդեն accelerate curve-ը ու decelerate curve-ը չարժի օգտագործել այս դեպքում։ Material motion-ը aware-ա, այսինքն ինքը իր մեջ օբյեկտը տեղյակա իր կողքի օբյեկտներից։ Այստեղ առաջի օրինակում, երբ որ մեծանում է մի օբյեկտը, մնացածը շարժվում են։ Երկրորդն ու ավելի պարզ է, երբ որ scale-ա լինում, ինչ որ expandable content ունի քարտը, այդ քարտը բացվում է ու մնացածին բրդում է վերև։ Սրա մասին մի փոքր կոդ ցույց տամ ձեզ։ Ուրեմն ունեմ card view, որը իմ մոտ հանդիսանում է list view-ի element կամ, չգիտեմ, ուղղակի scroll view-ի մեջ դրած է։ Մի խոսքով, իր կողքը կան իր նման element-ներ, թե կլինի recycler view, scroll view, list view, կապ չունի, կարա ուղղակի սովորական view group-ը լինի։ Այստեղ իմ հիմնական նպատակը կարանում է նրանում, որպեսզի սարքեմ մի հատ անիմացիա, որ մեջտեղինը հենց expand անեմ, մնացածը բացվեն։ Այս էֆեկտը ստանալու համար, ուրեմն օգտագործում եմ Android-ում ներկայացրած transition manager-ը, որը շատ է օգնում սենց անիմացիաներ ստանալու համար։ Ուրեմն առաջինը սարքում եմ իմ transition-ը, որը transition folder-ի մեջ եմ տեղադրում, change bounds transition-ն եմ օգտագործում, duration-ը 225 ու fast out slow-ին interpolator-ը։ Activity-ի մեջ ունեմ երկու հատ մեթոդ, show, մեկ է hide content։ Դուք ուշադրություն դարձրեք, կտեսնեք, որ ուղղակի կանչում եմ animate մեթոդը, իսկ animate մեթոդի մեջ ոնց որ կատարվում է սաղ magic-ը։ Animate մեթոդի մեջ ընդհանրապես օգտագործում transition manager, begin, delay, transition։ Իրան տալիս եմ իմ root view-ն, root view-ն տվյալ դեպքում իմ մոտ card view-ի parent-ն է, ու տալիս եմ transition-ը, transition inflator-ով ես իմ վերևի transition-ը inflate եմ անում, տալիս եմ դա, ու ընդհանրապես փոխելով card view-ի set visibility-ն, ես ստանում եմ այս էֆեկտը։ Հաջորդ կարևոր իհարկե show content, մեկ է hide content, երկու հատ մեթոդ ունեմ, իրենց իմ մեթոդն է activities մեջ է, on click-ի ժամանակ կարող եմ կանչել show content-ը, կարող եմ ուրիշ event-ի դեպքում կանչել show content-ը։ Ուրեմն մյուսը arc motion-ն է, որը ելի շատ կարևոր գաղափար է իրանից ներկայացնում։ Շատերս տեսել ենք, որ floating action button-ը ասես բարձանում է վերև, ու ինչ որ մի հատ ուրիշ action-ն է դառնում կամ գույնն է փոխում, ոնց է ճիշտ անել arc motion-ը։ Ասել եմ, որ արդեն material animation-ում gravity-ն մեծ տեղ ունի, ու ինչ որ object վերև բարձրացնելու, ձախի չաչ կամ աչից ձախ, ինքը պետքա ենթարկվի գravitացիայի ոնց որ օրենքներին, հեռախոս
մեկնախոսի մեջ տեսնում ենք, որ կապուտով ցուցատված այն ճիշտ գաղափարը, որը պետք է մենք անենք, իսկ կարմիրով արդեն սխալ է ներկայացրած, քանի որ գravitացիայի օրենքի հետ այսպես վյուն չի կարող վերև բարձրանալ, ինքը պետք է այսպես բարձրանա։ Նույնը նույն էֆեկտը կա նաև իջնելուց, որ պետք է այսպես իջնի, այլ ոչ թե այսպես գլխի վար։ Ու երբ չարժի արքանել, արքը իմ ամենասիրած անիմացիաներից է, որտեղ ինքը ունախ բարդ է իրականացնելը, հետո չգիտեմ, ուղղակի սիրում եմ, ոնց որ պրոսե այս դեպքում, երբ չարժի արքանել, երբ որ վյուն գծային է շարժվելու, ու այդ դեպքում իր վրա, եթե պատկերացնենք, ուղղահայաց ուժը մենակ ազդում դեպի ներքև, այդ դեպքում ինքը երբեք իրականում այսպես չի շարժվի, դա բնական չի լինի։ Ուրեմն rectangular transformation-ները material animation-ում ոնց կարան իրականանան, ասիմետրիկ եւ սիմետրիկ եղանակով։ Ասիմետրիկը հիմնականում օգտագործվում է այն դեպքում, երբ մեր content-ը, որը պետք է մեծանա, բաղկացած չի ընդամենը մի էլեմենտից, ենթադրենք այն նկարա եւ տակը ինչ-որ տեքստեր կան գրած, այդ դեպքում ասիմետրիկն է ավելի հարմար օգտագործել։ Իսկ սիմետրիկը, երբ որ միայն նկարա ու ինքը պրոստը մեծանում է, որ մենք իրան տենանք, հաջորդ slide-ում ոնց որ ավելի պատկերավոր կարող ենք հասկանալ։ Ասիմետրիկը նկարնա ու տակը տեսնում է content-ը, որ ինքը content-ով է մեծանում։ Սիմետրիկի դեպքում ուղղակի գծային երկարությունն ու լայնությունը մեծանում են, հասնում են secondary view-ին։ Ու այս ամեն ինչը արեցինք ու տենց կամած-կամած ոնց որ մի քիչ գայդերով, մի քիչ կոդով արդեն մոտավորապես պատկերացում ունենք, թե այս ինչ անիմե ոնց է այս ամեն ինչը իրականանում։ Ուղղակի կուզեի խոսայի Google-ի ներկայացրած Transition Manager-ի մասին, որը կարծիքով անիմացիաների համար ամենահզոր framework-ն է։ Ուրեմն ինչ է transition-ներ սարքելուց, հեսա framework-ի մասին, ավելի մանրամասն կոդով կխոսամ։ Ինչ պետք է ինքը, որ ոնց որ հիմնական 3 ֆակտորի վրա պետք է հիմնվենք, ինքը պետք է լինի clear, quick, clear ու cohesive։ Այսինքն պետք է լինի արագ, որ user-ը չձանձրանա։ Շատ հաճախ լինում է, որ ես եմ երկու անգամ անիմացիա եմ սարքել ու հետո նկատել եմ, որ դանդաղ է ինքը ստացվել, ավտոմատ ոնց որ դու դանդաղ ես ուզում դնես, որ մարդիկ ավելի շատ տենան, ավելի շատ ոնց որ ուրախանան քո սարքած անիմացիայով, բայց հետո մի քիչ կրճատում ես, պետք է լինի մաքուր։ Մաքուրի մասին հեսա կխոսամ, այստեղ ես motion quick-ի օրինակը ցույց տամ։ Ուրեմն, այստեղ տենում ենք երկու հատ անիմացիա, ու համաձայնվեք, որ առաջինը ավելի գրավիչ է ու ավելի օպտիմալ է ժամանակային տեսանկյունից բաշխված, քան երկրորդը։ Իրականում նույն անիմացիան է տեղի ունենում, ուղղակի երկրորդը ավելի երկար։ Ու motion-ը պետք է լինի մաքուր։ Ինչքան է մենք անիմացիաների գիտակ լինենք, ինչքան է կարողանանք սիրուն անիմացիաներ view-ն ստեղ կորցնենք, այնտեղ հայտնվի, այնպես բաներ անենք, մեկը պետք է հիմնվենք մի ֆակտի վրա, որ ինքը պետք է լինի մաքուր առանց ավելնորդությունների։ Ու motion-ը պետք է լինի ոնց որ շարունակական, այս երրորդ կետն եմ շարունակում, ինքը պետք է լինի շարունակական, այսինքն երբ որ ես ունեմ մի սցենա, դրանից պետք է տեղափոխվեմ մի ուրիշ սցենայի, մի ուրիշ բեմի, ու ունեմ ինչ որ item, որը ընդհանուր է երկուսի համար, ես պետք է user-ի ուշադրությունը պահեմ այդ item-ի վրա, օրինակ user-ի նկարն է ենթադրենք, ինքը բացվեց, երկրորդի մեջ արդեն պետք է user-ը արդեն հասկանա, որ դա իր նկարն է։ Եվ որ ունեմ մի քանի էլեմենտներ, որոնք պետք է տեղաբաշխվեմ մի սցենայից մյուս սցենան տանելուց, ապա ավելի լավ է, որ այդ էլեմենտներից ամենակարևորը ընտրեմ ու դրանով կազմակերպեմ իմ transition-ը։ Եվ որ ավելի շատ են լինում էլեմենտները, կարող ենք տենանք, որ ինքը այդքան էլ լավ չի ստացվում, user-ի ուշադրությունը մի բանի վրա ֆոկուս եղած չի։ Հիմա կոդի տեսանկյունից ինչա ներկայացնում Իրանի transitions framework-ը։ Պատկերացնենք այսպես, ունենք երկու հատ BEM, առաջի բեմից պետք է տեղափոխենք ինչ-որ օբյեկտ երկրորդ բեմ։ Դրա համար ունենք երկու հատ layout, որ կարան ունենան ընդհանուր էլեմենտներ, կարան չունենան, չնայած եթե չունեն, այդքան էլ խորուրդ չի տրվում transition scene-ը օգտագործել։ Ենթադրենք ունեն, առաջինից պետք է տեղափոխենք երկրորդը։ Դրա համար պետք է սարքենք նախ մեր layout-ները, հետո իրան սցենաները, որոշենք, թե ինչ transition-ով է տեղափոխվելու view-ն, կարա լինի fade in, fade out, կարա լինի arc motion, ամենաշատը օգտագործում են arc motion, ու ուղղակի transition manager-ին տալիս ենք այս ամեն ինչը, ասում ենք անիմացիան սարքի մեր համար, ու ստանում ենք թույն animation։
Ուրեմն ոնց եմ ես դա իրականացնում, փոքր օրինակ ցույց տամ, ունեմ իմ activity main-ը, իր մեջ ունեմ այս frame layout-ը, որը հանդիսանում է իմ սցենաների route-ը, այսինքն առաջին սցենան փոխելու եմ երկրորդ սցենայով, առաջինը հանելու եմ frame layout-ից ու երկրորդը դնեմ էլի frame layout-ի մեջ, ինքը route-ն է։ Ունեմ այստեղ սցենա 1, layout first, ունեմ այստեղ մի հատ card view, որի մեջ ունեմ ինչ-որ circular view, որը ենթադրենք user-ի նկարն է։ Ու երկրորդը արդեն բացված վիճակում, երկրորդ layout-ը, այստեղ տեսնում եք, որ մեր user-ի նկարը պետք է արդեն մոտավորապես պատկերացում պետք է կազմեք, որ այստեղից գալու է վերև բարձրանա։ Ու այդ ամեն animation-ը, որ ես ոչ arc եմ սարքում, ոչ մի բան չեմ սարքում, այդ ամեն ինչը անում է transition manager-ը։ Ուղղակի իրան պետք է ոնց որ տալ ճիշտ info-ն, թե ոնց ինքը այդ ամեն ինչը անի։ Սարքում եմ transition set, քանի որ ասացի, որ իրան նախորդ պետք է transition տալ։ Layout-ները արդեն ունենք։ Սարքում եմ transition set, իր մեջ դնում եմ change bounds, քանի որ ինքը պետք է մեծանա, եւ arc motion։ Arc motion, maximum angle եմ իրան տալիս։ Maximum angle-ը այդ երկու կետերի միջև եղած հեռավորության մեջ եղած բանն է, շրջանագծի աղեղն է, 90 աստիճան, այսինքն ինքը պետք է շարժվի սենց։ Մյուսը main activity մեջ սարքում եմ create scene method-ը, որտեղ իմ սցենաներն եմ սարքում։ Սցենաները սարքելը ոնց որ ավելի հեշտ չի լինում։ Scene get scene for layout, տալիս եմ իմ layout-ը, տալիս եմ իմ frame layout-ը, որտեղ որ պետքա փոխվեն իմ սցենաները։ Սարքում եմ առաջին սցենան, երկրորդ սցենան ու տալիս եմ transition manager-ին, ասում եմ go, ոչմ first scene-ն եմ տալի ու տալիս եմ իմ arc transition-ը, ինքը կատարում է այս ամբողջը։ Այսքանով իմ ելույթը ոնց որ վերջացել էր, փորձել եմ ինչքան հնարավոր է կոմբինացնեմ սաղիմ ունեցած լավ փորձը ժամանակակից, ոնց որ Android Alice-ից բարձր, Lollipop-ից բարձր անիմացիաները միած հետ ոնց որ միացնեմ ու ներկայացնեմ։ Այսքանով ավարտվեց, ինչ որ հարցեր կան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։